արձագանքում է։ Մենք երեկ ականատես եղանք մի շատ տգեղ երևույթի, կներեք, ես հիմա նույնիսկ նկատեցի իմ թիկունքում ինչ նկար է եւ շատ վատ եմ զգում անգամ այդ նկարի ներքո հենց հիմա նստած լինելու համար։ Մենք այս ամենը տեսանք մեր աչքերով, բայց նաեւ լսեցինք եկեղեցու իսկապես նվիրյալ հոգեւոր հայրերի մի քանի արձագանքներ, թե ինչի կարող են ենթարկվել նույն այս արքեպիսկոպոսներն ու եպիսկոպոսները, թեմերի առաջնորդները, որոնք ուղղակի գնում եւ սեղմում են դավաճան մարդու ձեռքը, Արցախը հանձնած մարդու ձեռքը, մեր ժողովրդի զավակների ուրեմն կյանքը մատաղ արած մարդու ձեռքը, ընդ որում մատաղած այդ երիտասարդներին մատաղած հանուն